Այսօր ուրախ օր է, որովհետև մենք բոլորս հավաքվել ենք Աստծուն օրհնելու, երկրպագելու ու մեծարելու, ամեն, եւ մի փոքր էլ իր խոսքի շուրջ զրուցելու ու տեսնելու, թե ինչ հրաշալի խոսք ունի Աստված ամեն մեկիս համար, ամեն։ Ուղղակի եկեք մեր սիրտը լայն բացենք Աստծո խոսքի առաջ ու ընդունելու այն ինչ իրականում որ Սուրբ Հոգին ուզում այսօր փոխանցել մեզ։ Այն ինչի մասին, որ ուզում եմ խոսել այսօր, բոլորս էլ որ իմանանք, ամիսներ առաջ էր, որ Սուրբ Հոգին խոսեց սրտիս հետ։ Սաղմոս 139-ը մենք գիտենք, անգիրել գիտենք դա հրաշալի Սաղմոսը աղոթքը, որ գրողը բերում է Աստծո առաջին, հիշում եք ինչ է խոսվում 139 Սաղմոս 23 ու 24 խոսքերի մեջ, ասում է փորձիր ինձ ով Աստված և ճանաչիր իմ սիրտը, քննիր ինձ և ճանաչիր իմ մտածմունքները և տես, որ չար ճանապարհների մեջ լինեմ, առաջնորդիր ինձ ճշմարտության ճանապարհների մեջ, հավիտենական ճանապարհների մեջ։ Այս խոսքը ուզում եմ, որ մինչև պատգամի վերջ քո մեջ մնա։ Եվ մինչև որ կտնենք, կվերցնենք պատգամը քարոզը, ժամանակից շուտ չդատենք, ուղղակի մինչև վերջնենք քարոզը, և մեր սիրտը, մեր ներսը մենք ինքներս մեզ դատենք ու քննենք մեր ներսը, ինչպես որ Սաղմոս գրողն ասում, փորձիր ինձ ով Աստված։ Մեր ամբողջ կյանքը, ինչքան որ ապրում ենք 88 կամ 90 կամ Աստծո շնորհքով 100 տարի, մենք պիտի ամեն օրը մենք քննենք մեր ներսը, մեր էությունը ու տեսնենք, թե ինչպիսին է մեր ներսը, ինչ ճանապարհներով ենք մենք գնում եւ թե ինչպիսին է իմ սրտի խորհուրդները, ծածուկ խորհուրդներն Աստծո առաջին։ Փորձիր ինձ ով Աստված, Աստված փորձում է ոչ թե որ ինքը համոզվի, թե ես ով եմ, ուղղակի փորձում է ցույց տալու մեզ, մեր սիրտը, մեր էությունը, մեր ճանապարհները, թե մենք ինչ ուղղություններով ենք գնում։ Եվ տես, որ չար ու սխալ ճանապարհներով լինեմ, ինձ առաջնորդիր։ Այստեղ հասկանում ենք մի բան, որ մարդը հնազանդեցնում է ինքն իրեն, իր անձը խոնարհեցնում Աստծո առաջին եւ ասում է առաջնորդիր ինձ քո ճշմարիտ ճանապարհների մեջ։ Սա շատ կարևոր կետ է, որ մենք պիտի կարողանանք մեր անձը խոնարհեցնել, գանք այն գիտակցության, ես չեմ ուզում համոզեմ, որ մենք սխալ ճանապարհներով ենք գնում, բայց եթե հանդիպենք սխալ ճանապարհների մեջ, մեր անձերը խոնարհեցնենք Աստծո առաջին եւ թույլ տանք, որ նա ճշմարիտ ճանապարհների մեջ առաջնորդի մեզ։ Նա փորձում է ու տեսնում է մեր սիրտը, մեր սրտի կարգավիճակը եւ մեր սրտի ծածուկ մտածմունքներն էլ անգամ Աստծո առաջին հասանելի են։ Եվ գալու է ժամանակը եւ օրերից մի օր, որ ամեն ծածուկ խոսք ու միտք շարժառիթ լինելու է Աստծո առաջին պարզ ու հասանելի ու հասկանալի։ Ոչ միայն Աստծո առաջին, այլ բոլորի առաջին։ Երկինքը տեսնելու է։ Դրա համար լավ է, որ մենք այստեղ քննվենք, մեր սիրտը բացենք Աստծո առաջին ու որպեսզի նա մտնի մեր սրտի ծածուկ խորհուրդների մեջ փոփոխություն բերելու։ Աստվածաշնչում սիրտ բառը սովորական իմաստով չի գործածվում, այլ փոխաբերական իմաստով է գործածում, մենք բոլորս էլ գիտենք։ Առաջինը, այսինքն միտքն է մտածողություն, դատողություն, կամեցողության կենտրոնն է սիրտը։ Միտքը եւ դատողություն ու կամեցողությունը, երկրորդն էլ սիրտը զգացմունքների կենտրոնն է։ Մեր ապրումների, հույզերի մի աշխարհ է սիրտը, որտեղ որ պիտի բնակվի Հիսուս Քրիստոսն ամեն, թե ինչ մտածողություն ու դատողություն ես ունեմ, միայն Աստված գիտի եւ ես գիտեմ։ Եվ մեկ էլ կարելի ասել, որ Աստծո մարդիկ, որ Աստծո փոքր լավ են, մտերիմ են, մոտիկ են, կարողանում են հասկանալ դիմացինի մտորումներն ու որոշումները, բայց առաջինը, որ ես գիտեմ եւ Աստված գիտի իմ սրտի ծածուկ մտորումները։ Լավ է, որ ես վերանայեմ իմ անձը, ինչ շարժառիթներով եւ ինչ դատողությամբ եմ ես ապրում Աստծո խոսքի մեջ, եկեղեցու մեջ, եւ խոսքն էլ ասում է, որ ժամանակից շուտ չդատենք, որովհետեւ դատողն Աստված է եւ ամեն բան բերենք Աստծո ներկայության մեջ։ Իմ սիրտը կամեցող է, թե կամեցող չի։ Սրտի մեջ է մարդը կամենում, ուզում է տալ, թե չի ուզում տալ։ Սրտի մեջ այն մտածմունքներն ու որոշումները, դատողությունները։ Եվ այս ամեն բանը պիտի մենք կարողանանք բերել Աստծո առաջին։ Ինչպես Սաղմոս գրողն ասում, սրտիս մտածմունքները քննիր եւ տես։ Ես ուզում եմ հասկանալ իմ ներսի եղածը։ Մատթեոս 12:35-ն ասում է. բարի մարդը իր սրտի բարի գանձը բարիքներ կհանի։ Իր սրտի բարի գանձերից բարի գանձեր կանի եւ չար մարդը
չար գանձերից չար բաներ կհանի։ Այստեղ տեսնում ենք, որ սրտի մեջ ինչքան բան կա կուտակվում է, թե բարի բան եւ թե չար բան, բայց խոսքը շարունակության մեջ ասում է ամեն դատարկ խոսքի համար դատաստանի օրը հաշիվ պետք է տանք։ Թե չար գանձերի համար, թե բարի գանձերի համար, մենք բոլորս էլ օրերից մի օր կանգնելու ենք դատաստանի առաջ։ Եվ այդ օրերը մոտիկանում է եկեղեցի։ Իրականում Աստծո ժամանակները մոտիկացել է, որ գա ու փառավոր կերպով իր եկեղեցին տան իր արքայության մեջ, հավիտենականության մեջ վայելելու մեկս մյուսի հետ։ Եվ դրա համար ժամանակն է, որ մենք մի հատ վերանայենք մեր ընթացքը, մեր կյանքը, մեր մտածմունքներն ու շարժառիթները, գործերը, ինչպես եմ գործում ես Աստծո առաջին, ինչ կա իմ սրտի մեջ կուտակված եւ ինչ եմ իմ խոսքով, իմ լեզվով արտահայտում։ Մի բան կա իմ սրտի մեջ, բայց մի ուրիշ բան ես արտահայտում եմ, դա կեղծավորությունն է։ Բայց այն ինչ որ կա սրտի մեջ, այն ինչ որ դու խոսքով արտահայտում ես, դա անկեղծ սրտից բխած խոսքերն է, որ Աստված սա է հավանում։ Բայց ամեն մի խոսքի համար Հիսուսն ասում է, մենք պիտի հաշիվ տանք Աստծո առաջին։ Այն ինչ որ խոսում ենք, այն ինչ որ ասում ենք, ինքը ծանրակշիռ խոսք է, թե ուղղակի դատարկ ինչ որ մի ծնծղայի պես ձայն է հանում։ Մենք ուղղակի մեր սիրտը կարիք ունենք քննելու, սրտի մեջ ենք ներում ու արձակում մարդուն։ Սիրտը կարևոր օրգան է հոգևոր կյանքի մեջ, որտեղ Աստված պիտի նստի գահի վրա, ամեն, եւ հույզերի մի աշխարհ, ուրախություն ու տրտմությունը, հիասթափությունը, սա մեր դեմքից է երևում։ Եվ այն առաջի կետը, որ խոսեցի, դա մեր ներսինն է։ Երկուսն էլ, թե դուրս եւ թե ներսը պիտի հաճելի լինի մեր Տիրոջն, ամեն։ Եթե ներսի մեր մտածմունքները, մեր դրսի արտաքին ուրախությունը պիտի երևա Աստծո առաջին։ Այսինքն սրտի մեջ տեսնում ենք, որ կա տրտմություն, դա հույզերի մի աշխարհն է, եւ կա ուրախություն եւ հիասթափություններ։ Մարդ կարող է օրվա մեջ այս երեքն էլ ունենա իր կյանքի մեջ։ Եթե շարունակական է լինում այս ամեն ինչ, ուղղակի մի քիչ ինքը խնդիրներ ունի։ Ավելի լավ է գա Աստծո առաջին բժշկություն ուզելու Հիսուս Քրիստոսից։ Ես ուզում եմ իմ հույզերի աշխարհի տերը լինի Հիսուսը։ Մենք սա պիտի։ Ես նոր բան չեմ ասում, բայց ես ուզում եմ, որ իմ հույզերի տերը լինի Հիսուս Քրիստոսը։ Իմ սրտի տերը ամեն մի ծածուկում եղող խորհուրդների մեջ լինի Քրիստոսը, դատավոր։ Իմ ամեն մտածողության մեջ։ Եվ լավ է, որ ասենք Տերես իմ միտքս բերում եմ քո առաջ, որպեսզի մաքուր ու անարատ լինի։ Եփեսացիների 1:18-19 Մենք կարիք ունենք, որ մեր սրտի աչքերը լուսավորվի։ Առաքյալն աղոթում է, որ Աստված լուսավորի ձեր միտքը, սրտի աչքերը, որպիսի նպատակը, ինչի համար աղոթում, որ մեր սրտի աչքերը լուսավորվի, իմանանք, թե ինչ է այն հույսը, որին նա կանչեց, հրավիրեց, թե ինչքան ճոխ ու փառավոր այն խոստումը, որ ժառանգելու են ընտրյալները, սուրբերն, այսինքն մենք։ Աղոթում առաքյալը, որ մեր միտքը լուսավորվի, Եփեսացիների եկեղեցու միտքը, եւ այսօր կարդալով մենք կարող ենք հասկանալ մի բան, ես էլ կարիք ունեմ, որ իմ միտքս լուսավորվի, հասկանալու են ճոխությունն ու հարստությունը, որ Աստված ունի իր սուրբերի համար, ունի մեր համար, եւ որ թե ժառանգելու են ընտրյալներն, այսինքն մենք, եւ թե ինչքան գերազանց մեծ այն ուժը, կարողությունն ու զորությունն ու ներգործությունը հավատացյալների մեջ, այսինքն մեր մեջ, ամեն։ Աղոթում է, որ այս ամենը եկեղեցին հասկանա։ Եվ մենք էլ կարիք ունենք, որ մեր սիրտը լուսավորվի, պայծառանա, ու հասկանանք այն ճոխությունները, ինչ որ խոսքի մեջ գրված է մեր համար, որ մեր համար է, ոչ թե մեր դեմ է, ինչպես հաճախակի Հովիվն ասում, այլ մեր օգտի եւ մեր օժնության համար է, ամեն։ Եվ այն ինչ որ մեզ հանձնարարված է իրականում, որ մենք պիտի գործենք այս աշխարհի մեջ, ամենալավագույն ձևով եկեք կատարենք։ Ինչպես որ այստեղ փառաբանության մեջ հնչեց, որ պատվով եկեք գովենք ու փառավորենք Աստծուն։ Իրականում պատվով ու մեծարանքով կանգնենք Աստծո առաջին, գործելու այն գործը, որին վստահված է մեզ։ Թե ինչ է վստահված մեզ, մենք բոլորս էլ գիտենք, բայց ամեն մեկս մեր չափի մեջ լինենք անկեղծ ու ազատ Աստծո առաջին, ամեն։ Մեր սրտերը կարիք ունի բժշկության։ Մեր սրտերը, մեր միտքը կարիք ունի բժշկության։ Բժիշկը Հիսուս Քրիստոսն է։ Մեր սրտերի հույզերը բժշկողը Հիսուս Քրիստոսն է, ամեն։ Նորոգված միտքը կարող է ավելի արդյունավետ լինել Աստծո խոսքի մեջ, Աստծո դաշտի մեջ։ Պարփակված միտքը, այն ինչ որ Սուրբ Հոգին ունի Աստծո մարդու հետ, նա չի կարողանալու գործել եւ արդյունավետ լինի։ Լավ է, որ ես ժամանակից շուտ
իմ միտքը սկսեմ կարգավորել, իմ մտքից ծածուկ խորհուրդները բերեմ Աստծո առաջին եւ թույլ չտամ, որ ոմն մի սատանա կարողանա կապնել իմ մտքի ծածուկ խորհուրդներից ու ինձ տանել գցել են ծուղակի մեջ, որը նա պատրաստել է։ Այսօր թույլ չտանք, որ սատանան հասնի իր նպատակին, այլ թույլ տանք, որ Սուրբ Հոգին հասնի իր նպատակին։ Ամեն, որը եկեղեցին առաջնորդում է ճշմարտության մեջ, դա նպատակներից մեկն է, որ Աստծո անունը փառավորի երկրի վրա։ Առակաց 4:23-ն ասում է ամենից ավելի զգուշացիր քո սրտից։ Զգուշանանք մեր սրտից, որտեղ նրանից է կյանքի աղբյուրը։ Զգուշորեն ես պիտի փայփայեմ իմ սիրտը, զգացմունքներս, ինչ որ մտածում եմ սրտիս մեջ, ամեն ինչ այստեղ մեր հոգու մեջ է կատարվում։ Դատում եմ, դնում եմ, վերցնում եմ, նեղվում եմ, կոտրվում եմ, ուրախանում եմ, ուրախությունս դեմքիս վրա է արտահայտվում, տխրությունս նորից իմ աչքերի վրա, բայց այն առաջինը, որ իմ մտածողության մեջն է շատ կարևոր է, որ մենք կենտրոնանանք դրա վրա, իմ ամբողջ էությունը մեկ խոսքով ասած, բերենք նրա առաջ, որպեսզի ավելի արդյունավետ լինենք։ Աստված ուզում է, որ ես ու դու հաջողված լինենք այն գործի ծառայության մեջ, որի մեջ նա կանչել է։ Արդյունավետ ու պտղաբեր լինենք, անպտուղ եկեղեցու անդամներ իրականում Աստված չի ուզում, որ նա ունենա։ Նա բոլորիս տեսնում է պտղաբեր ու հաջողված մարդիկ։ Ինչի համար, որովհետև այդ հաջողությունը մեր ներսում է Հիսուս Քրիստոսը։ Եթե մեզ ինչ-որ մի բան ասել է, որ մենք անենք, հենց այդտեղ էլ մենք հաջողվելու ենք, բայց ամեն բանից առաջ զգուշացիր քո սրտից, իմ սրտից ես պիտի զգուշանամ։ Տարիներ առաջ մեկն ասեց զգուշացիր քո սրտից, որ սատանան քո սիրտը չաղավաղի։ Տարիներն անցավ ու հասկացանք մի բան են, ինչ որ նա ինձ էր խորհուրդ տալիս, ինքը թույլ տվեց իրականում, որ իր սիրտը ապականվի ու աղավաղվի։ Իրականում սա շատ կարևոր է, որ մենք ինչպես ենք զգուշանում մեր սրտին, որտեղ որ Աստված է բնակվում։ Բերանից դուրս եկածը սրտի մեջ է ձևավորվում եւ բերանի միջոցով արտահայտվում է։ Այն ինչ որ ես բերանի միջոցով ասում եմ, իմ սրտի մեջ հավաքվում է եւ իմ բերանով դուրս է գալիս։ Սկզբից էլ ասեց, եթե մարդ կա, որ իր սրտի մեջ ուրիշ բան է հավաքված, բայց բերանով մեկ այլ բան է խոսում, դա կեղծավորությունն է անում մարդը։ Եվ սրա համար զգուշավորություն պիտի անենք մեր սրտերի մեջ։ Աստծո սրտի մեջ չկա նենգություն, չարություն, խաբեություն, նախանձ, դառնություն ու դատաբարտություն։ Աստծո սրտի մեջ չկա։ Եվ եկեք այս Աստծո սրտի մեջ եղած ուրախությունն ու խաղաղությունը, համբերությունը, սերը, որը կա նրա մեջ, մեր ներսում էլ կա, եւ թույլ տանք, որ այդ ամենը բխի մեր կյանքի բոլոր իրավիճակների մեջ, մեր գործունեության մեջ, մեր ծառայությունների մեջ, մեր որոշումների մեջ, մեր մտածողության եւ դատողության մեջ իրականում, եւ թող սա այս ամեն բանը գործի սերը, թող գործի մեր դատողության մեջ։ Այն ամենով ինչ որ տրված է մեզ, պիտի բարձրանա Հիսուս Քրիստոսին։ Երկի մեջ էլ ինչ որ մի հատված կա, ամենը Քրիստոսինն է եւ պիտի Քրիստոսին բարձրանամ, այնպես որ իմ սրտում մեջ կա, այնպես այն ինչով որ լցված եմ ես, այդպեսին այն գործերն Աստծո առաջին։ Եվ սրա համար լավ է որ մեր գործերին ուշադրություն դարձնենք։ Ամիսներ առաջ էր այստեղ աղոթքա ժամի ժամանակ, աղոթքից հետո տուն գնացի ու նորից սկսեցի աղոթել, որտեղ փափակ կար, առաջնորդություն կար աղոթելու, Սուրբ Հոգին խոսեց սրտիս հետ ու այս խոսքերն էր գործեր, որ պետք է կշռվեն։ Ես իրականում վախեցա այս խոսքերից, գործեր, որ պետք է կշռվեն, ու անմիջապես միտքս եկավ Բաղդասար թագավորին, հիշում եք, Աստծո մի թեթև ձեռքի նշումով թագավորությունը վերցվեց։ Գործեր, որ պետք է կշռվեն, սա խոսում է դատաստանի ժամանակը հասելը։ Ես չեմ ուզում ինչ որ մեկերին վախեցրած լինեմ, ուզում եմ մենք հասկանանք, որ Աստծո դատաստանը մոտիկանում է։ Եվ գրված է, որ Աստծո դատաստանը իր տնից է սկսելու։ Եվ սրա համար մենք շատ զգուշորեն պիտի վարվենք երկրի վրա։ Եվ մեր սրտերին շատ ուշադիր լինենք, գործեր, որ պիտի քնվեն ու կշռվեն, որքանով ծանր եմ ես, դա գիտի Աստված։ Եվ ժամանակը կգա եւ կկշռվենք, ոմանք թեթև կլինեն, ոմանք ծանր իրանց գործերով։ Ամեն մեկս մենք պիտի մեր գործերի համար հաշիվ տանք Աստծո առաջին։ Թե ինչպես ենք երկրի վրա ծառայել եւ թե ինչպես ենք գործել երկրի վրա, հաջողվել ենք թե չենք հաջողվել։ Իրականում ցույց ենք տվել ծառայել ենք, թե իրականում ծառայել ենք ծանր եղել, ծանր հոգեվոր
կշիռ ենք ունեցել, թե ուղղակի ասել ենք անպագորգոր խոսքեր։ Կներեք ուղղակի այս ուղի խոսքի համար, որտեղ հաճախակի Սուրբ Հոգին հենց ինքը ուղի խոսում է եւ ուղղակի չպիտի շրջանցենք այն խոսքն ու պատգամը, որ Աստված տալիս է մեզ։ Եվ այդ օրերի ընթացքում մի խոսք էր գալիս իմ մեջ, որ ասում մեկ օր վճռական օր կանգնելու ենք Աստծո դատաստանի առաջ, արդարության առաջին երես կանգնելու ենք ու տեսնելու ենք ովքեր որ ծառայել են, ցույց են տվել թե ծառայել են, թե իրականում հոգևոր կշիռ են ունեցել։ Այդ օրը պարզ է լինելու մեր արած գործերը, արդյունքը։ Աստված ուրախանալու է, մենք ուրախանալու ենք։ Աստված տխրելու է, մենք էլ ենք տխրելու, որովհետև ամեն մեկս հաշիվ պիտի տանք մեր արածների, մեր գործերի համար։ Դրա համար շատ կարևոր է, որ հաճախակի ասենք այս աղոթքը Տեր, քննիր իմ սիրտը, ես ուզում եմ ճանաչեմ, ես ուզում եմ սթափվեմ, ես ուզում եմ արթնանամ, որովհետև կա նաև վարձք։ Եթե ես այսպիսին եմ եւ կորցնում եմ իմ գործի արդյունքը, ես վարձք չեմ ունենալու։ Նպատակը չլինի, որ երկրի վրա եւ երկնքում վարձք ունենանք, այլ նպատակը լինի Քրիստոսին հաճելի կերպով ես գործեմ երկրի վրա։ Եվ վարձքը կունենամ թե ստեղ եւ թե երկնքում, ամեն։ Վարձք ունենանք երկնքում եւ երկրի վրա։ Եվ կա ամբողջական վարձք եւ կա ոչ մի վարձք։ Դրա համար մենք պիտի ձգտենք, գործենք այնպես, ինչպես որ Հիսուս Քրիստոսը ինքն է ուզում։ Եվ երբ որ լսում ենք, որ մեր գործերը պիտի կշռվի, իրականում ես իմ ներսում վախ առաջացավ, Տեր, ես ինչպիսին եմ ես քո առաջին։ Ինչպիսին է իմ գործերը քո առաջին, բավարար է թե անբավարար է, դպրոցում չէ գնահատական են տալիս։ Դու բավարար ես, դու անբավարար ես, դու անբավարարից մի քիչ ցածր ես, այսինքն դուրեկան չի քո գործերը քո դասղեկին կամ ուսուցչին կամ տնօրենին, բայց մենք պիտի երկրի վրա այնպես ապրենք, որ բավարարից մի քիչ բարձր լինի, որ ամբողջ վարձքը մենք երկնքում ունենանք։ Ոմանք կտխրեն երկնքում, որովհետև չեն ունենա վարձք։ Ես սա իմ տակ տեղից չեմ ասում, այլ զգուշորեն ու վախով եմ ասում, ինչ որ հիմա այստեղից խոսում եմ, որտեղ սա ինձ է վերաբերվում։ Ուղղակի մենք շատ զգուշորեն պիտի վարվենք երկրի վրա։ Մեր սրտի ծածուկ մտածմունքները։ Մի օր Աստծո առաջին պարզ երևալու է, թե ինչպիսին է եղել։ Մի օր Աստծո դատաստանի օրը պարզ է լինելու։ Ես ծառայել եմ Աստծուն, քրտնաջան, իմ անձս չեմ խնայել, եւ ինչ որ ինձ հանձնարարված է ուրախությունով եմ արել, տրտմությունով չեմ արել, այլ սա Աստծո առաջին ընդունելի եւ հաջողված է լինելու։ Եվ կասի գնա վայելի քո եղածը։ Ամեն։ Մենք այստեղ որ աշխատում ենք երկնքում մեր համար գանձերը հավաքվում։ Դրա համար լավ է, որ մեր ամբողջ էությունը, ամբողջ մեր էներգիան դնենք Աստծո գործը գործելու երկրի վրա, ուրախությունով առանց տրտմության, որտեղ երբ որ մենք գործում ենք, երկնքում գրվում է մեր համար, որ Գևորգը այս աշխատանք, այս գործ արեց, այսօր գնաց այստեղ ծառայության, մի քիչ տրտմած, մի քիչ անհույս վիճակով, չուզենալով, ուրախ չգնաց։ Ես պարզ եմ ասում, մեր լեզվով ենք ասում, գրվում է Աստծո առաջին մեր գործերը, երբ որ գնանք այնտեղ պարզ երևալու է, ես ու դու ինչպես ենք արել են գործը, որ Աստված մեզ հանձնարարել է։ Հովհաննեսի մեջ ասում է, երբ որ գա Քրիստոսը, մենք կարողանանք պարզ երեսով կանգնենք նրա առաջին եւ ասենք, Տեր, արել եմ այն ամեն ինչ, որ դու ինձ հանձնարարել ես։ Ուղղակի պարզ կանգնենք նայենք նրա աչքերին։ Սրա համար պարզ նայելու նրա արդարության կշերքին եւ նրա արդարության մեջ կանգնելով պարզ նայենք նրա աչքերին, երկրի վրա պիտի կարողանանք ամենայն զգուշորեն վարվենք նրա առաջին, նրա եկեղեցու մեջ, խոնարհությունով ու հեզությունով։ Ամեն։ Հակոբոս 4:14-ն ասում է կյանքը գոլոշի է, եկեղեցի, կյանքը գոլոշի է։ Երբ որ դու կացայի բերանը բացում ես, գոլոշին բարձրանում է, ակնթարթներով անցնում է։ Մեր կյանքն այդպիսին է։ Չմտածենք, որ դեռ ապրելու ենք երկար, այո, ապրելու ենք 100 տարի էլ, բայց այդ 100 տարին վայրկյանների ընթացքում անցնում ու գնում է։ Թե ես ինչպես գործեցի, ինչ հետք թողեցի այդ 100 տարվա մեջ, Աստծո խոսքի մեջ, եկեղեցու մեջ դա պարզ կլինի Աստծո դատաստանի առաջին։ Եվ այդ օրը Աստված կկանգնի, եւ ամեն մեկս մեր գործերով կներկայանանք իր գահի առաջին։ Կարճ է ժամանակը, եւ Աստծո խոսքն էլ հավիտենական է։ Եկեք խնդրենք Սուրբ Հոգուն, որ օգնի մեզ ավելի արդյունավետ լինենք իր դաշտի մեջ։ Չմտածենք, որ դեռ դուք պատասխանատվություն չունենք, ոմանք մտածում ենք չենք ծառայում, բոլորս էլ պատասխանատվություն ունենք Աստծուն երկրպագելու։ Նա մեր Աստվածն է։ Թե ինչպիսին այն պաշտամունքս իմ տան մեջ ես գիտեմ եւ Աստված։ Եկեղեցին տեղյակ չի։ Դրա համար քո ծածուկ սենյակի աղոթքներն էլ
Պաշտամունքը Աստված գիտի եւ Սուրբ Հոգին։ Եկեք ամենալավ ձևով պաշտենք մեր Տիրոջը ու երկրպագենք նրան։ Ամեն։ Սատանան էլ տեսնի եւ վախենա։ Սատանան էլ տեսնի եւ մեր վրա քար գցելու տեղ էլ չունենա։ Ամեն։ Սկզբից ասեցի, երբ որ խոսքերը լսեցի, անմիջապես եկավ Բաղդասար թագավորը իմ մտքի մեջ Դանիել 5:25-28 Բաղդասար թագավորը պիտի մի լավ հիշողություն ունենար եւ հիշեր, թե իր հայրն ով է եղել։ Հիշում եք Նաբուկոդոնոսոր թագավորը, երբ որ նա մեծացավ ու հարստացավ եւ իր իշխանությունը ամբողջ աշխարհը վերցրել էր, նա մի արտահայտություն արեց, ասեց՝ սա կառուցել եմ իմ փառքի եւ անվան մեծության համար։ Եվ դրանից առաջ Դանիելը խոսում է նրան, ասում է, քո տեսած երազանք ես հիմի կմեկնեմ։ Հիշում եք, որ նա միտքը վերցվեց, անասունների մեջ նա տարվեց, վայրի էշերի հետ էր արածում, որտեղ նա միտքը անասունների նման էր, որովհետև գրված ասում է, դու չփառավորեցիր Բարձրյալ Աստծուն, այլ դու քեզ համեմատեցիր Բարձրյալ Աստծուն։ Մեկ գիշերվա մեջ թագավորի թագավորությունը վերցվեց, միտքը գնաց նրանից, նա հավասարվեց անասուններին եւ ասում է, երկար ժամանակ նա արածում էր գառների նման, ոչխարների նման։ Եվ նրա դիմացը խոտ էին գցում, որ ուտեր։ Ծիծաղում ենք, չէ՞։ Բայց մեկը, որ հպարտացավ Աստծո առաջին, մեկ գիշերվա մեջ իր թագավորությունը, որ վստահված էր իրան, Բարձրյալ Աստված ցույց տվեց, որ ես եմ մարդկանց թագավորների վրա տիրողը։ Ես եմ թագավորներ դնում եւ թագավորներ վերցնում, ով Բաղդասար կամ ով Նաբուկոդոնոսոր։ Բաղդասար թագավորը հպարտացավ, որն է նրա հպարտությունը։ Նա Աստծո տաճարի մեջ, սրբության սրբոցի մեջ եղած գավաթները սպասքը օգտագործեց, հիշում եք։ Եվ այդ մեկ գիշերվա մեջ Աստծո ձեռքը պատի վրա գրվեց։ Եվ մեկ թեթև ձեռքով Բաղդասարի թագավորությունը նորից մեկ գիշերվա մեջ վերցվեց նրանից եւ տրվեց ուրիշին։ Գրված է, որ ասում է մանե մանե հիշում եք Թեքեհ ու Փարսին թագավորը սարսափեց, գույնը գնաց ասում է, նա վախեցել էր, եկել էր դատաստանի օրը, երկրի վրա նա իր դատաստանն ընդունեց։ Մանե, այսինքն Աստված հաշվեց քո թագավորությունը, ով Բաղդասար, քո թագավորության օրերը հաշվվել են եւ վերջացրեց։ Թեկել կշռվեցիր կշեռքով եւ պակաս թեթև գտնվեցիր, Փարես բաժանվեց քո թագավորությունը։ Թագավորը հաճույքով չէր լսում այս խոսքերը, բայց հենց նույն գիշերվա մեջ ասում է դու պիտի լավ իմանայիր Դանիելը, թագավորին ասում է դու նորից չփառավորեցիր Բարձրյալ Աստծուն եւ ձեռք մեկնեցիր Աստծո սուրբ սպասքին, որ դու անգամ հյուրասիրեցիր քո ծառաներին, որը դա պատկանում էր Աստծուն։ Այն ամենը, որը պատկանում է Սուրբ Աստծուն, ով որ կդիպչի Աստծուն, մենք Աստծո ծառաներն ենք, ով որ կդիպչի ու մի ցածր կհամարի Աստծո ծառաներին, ամեն մեկը հաշիվ պիտի տա իր արած գործերի համար։ Այնինչ որ Սուրբ Աստծո առաջին Աստծունն է պատկանում, ամեն։ Եվ եկեք մենք Աստվածը վայել, թագավորին վայել կերպով այսօր որ կանգնում ենք նրա առաջ, տանք ողջ փառքն ու պատիվն ու մեծարանքը։ Գիտեմ երկար չեմ խոսելու, բայց իշքան որ կխոսեմ, կուզեմ որ սրտի համբերությունով համբերեք մինչև վերջ, որովհետև Աստված հետաքրքիր բան ունի անելու։ Բաժանվեց քո թագավորությունը։ Եկեք չհասնի այն ժամանակը, որ Աստծո ձեռքը գա ու գրի իրականում իմ ու քո մասին։ Թող գա գրի, ես քեզ հավանում եմ, ես քեզ իմ սրտի մեջ տեղ ունես։ Ամեն կիրակի, ամեն հինգշաբթի, չորեքշաբթի օրերը կամ տնային խմբակներում խմբակի պատասխանատուների միջոցով գիր է փոխանցվում ամեն մեկիս։ Թե Աստված ինչ է մտածում մեր մասին, Աստված ուրախ է եւ ուզում է, որ մենք էլ ուրախ լինենք երկրի վրա։ Սկզբից էլ ասեցի, որ ժամանակը շատ կարճ է եւ այն ինչ որ պատկանում է Աստծուն, մենք Աստվածավայել կերպով մոտիկանանք այդ սուրբ բաներին, որ Աստված վստահել է մեզ։ Աստծո գործը սուրբ է եւ մենք էլ սուրբ կերպով պիտի Աստծուն ծառայություն մատուցանենք։ Հետաքրքիր ու խիստ խոսք է խոսվում, ասում է, եթե մեկը Կորինթացիների մեջ Աստծո տաճարն ապականի, հիշեցի այս խոսքը, որ Բաղդասարին ասվեց, եթե մեկը Աստծո տաճարն ապականի, ես էլ նրան կապականեմ։ Նա ձեռք մեկնեց ու ապականեց Աստծո սուրբ սպասքը եւ Աստված էլ նրան ապականեց։ Կարելի ասել գիշերվա ընթացքում, մեկ գիշերվա ընթացքում։ Դրա համար ոչ մեկս ապահովագրված չենք երկրի վրա։
Այո, մենք մեր փրկությունն ունենք, մենք փրկությունն ունենք, դրանով ուղղակի չբավարարվենք, այլ լինենք այնպես, լինենք զգոն, լինենք արթուն, լինենք սթափ, ինչպես որ Աստված է ուզում։ Հայտնության մեջ որ խոսում է, որ թե ինչ պատվաստներ պիտի գա, բայց մի անգամ կադրը կանգնեցնում, ասում է, բայց ես գալիս եմ գողի նման արթուն եւ զարթուն եղեք, սթափ եղեք, որպեսզի իմանաք, որ իմ գալուստի ժամանակը երբ է, որպեսզի մեր անձերը, մեր սիրտը պատրաստ անենք Քրիստոսի գալուստին։ Ամեն։ Բոլորիս հանձնարարված է Աստծո եկեղեցու մեջ ինչ-որ մի բան անել, թե ինչպես ենք այդ ինչ-որ մի բանը անում, ես եւ դու գիտենք եւ մեկ էլ Աստված։ Ինչպես ենք այդ ինչ-որ մի բանը անում, մենք բոլորս պատասխանատու ենք մեր արածների համար, դիմացինը պատասխանատու չի, մենք բոլորս մեր արածների համար ենք պատասխանատու, հովիվը պատասխանատու չի, ծառայողները պատասխանատու չեն, մենք բոլորս ենք պատասխանատու մեր բոլորիս համար։ Սա ասում եմ ամենայն հնազանդությամբ ու խոնարհությամբ Աստծո առաջ կանգնելով։ Մեզ հանձնարարած գործը պետք է լավագույն ձևով անենք Աստծո առաջին։ Երբ որ կանգնենք դատաստանի օրը, երբ որ կանգնենք այդ արդարության կշերքի վրա, երբ որ երես առ երես հանդիպենք Աստծուն, հիասթափություն չապրենք երկնքում։ Ցավալի է, բայց այդ օրերի մեջ կլինի մարդիկ, որ հիասթափություններ ու կոտրվածություններ կունենան, որ չեն արել այն, ինչ որ պիտի անեին երկրի վրա։ Երկրի վրա թագավորել փառքի ձգտողը երկնքում չի թագավորելու։ Թագավորություն փնտրողը երկրի վրա չի թագավորելու երկնքում։ Դրա համար եկեք ամեն թագ ու պսակ բռնենք մեր Աստծո առաջին։ Ամեն կարողությունն ու հաջողություններն ու ձեռքբերումները երկնքից եկած է, երկինք էլ պիտի գնա։ Բարձրյալ Աստծունն է պատկանում։ Ինչպես Նաբուգոդոնոսոր թագավորը հասկացավ, ասում է, ինքն իր մասին խոսում, ասում է, մինչև որ հասկացա միտքս եկավ։ Ասում է, նրա մազերն այնքան էր երկար, առյուծի մազերի նման էր, եղունգները չանչերը մեծացել էր, թռչունների չանչերի նման էր եւ արածում էր։ Ասում է, մինչև որ միտքս եկավ ու հասկացա, որ բարձրյալ Աստվածատիրում մարդկանց թագավորների վրա, որ նա է թագավորներ դնում եւ թագավորներ բարձրացնում։ Օրհնյալ է մեր Աստված։ Երկրորդ Հովհաննես 1:8-ն ասում է, զգույշ եղեք ձեր վարձքից, ինչպես ասում է, ինչ պիտի անենք, որ չկորցնենք այն, որ վաստակեցիք, այլ բոլոր վարձքը առնեք ամբողջությամբ։ Զգուշությունը շատ կարևոր է։ Վարորդները շատ զգույշ պիտի լինեն, որ ճանապարհից չշեղվեն, ոչ միայն իրանց մասին պիտի մտածեն, այլ իրանց մեքենայի մեջ ովքեր էլ որ կան, այլ ամբողջ մեքենայի մեջ եղող մարդկանց մասին էլ պիտի մտածեն։ Ուզենք թե չուզենք, մտածենք թե չմտածենք, մարդիկ մեզ նայում են, մեր հետևից գալիս են։ Ոչ միայն մեր մասին մենք պիտի մտածենք, այլ մեզանից եկողների, մեզանից հետ եղողների մասին էլ պիտի մտածենք, որ գալիս եւ հետևում են։ Իհարկե Քրիստոսին են հետևում։ Մենք էլ Քրիստոսի ծառաներն ենք երկրի վրա, եւ մարդիկ էլ մեզ նայելով գալիս են Աստծուն։ Դրա համար շատ զգուշորեն պիտի վարվենք երկրի վրա, արդյունավետ, նպատակային, ինչպես Առաքյալն ասում չլինի, որ օդին զարկելով որ վազենք, այլ նպատակ ունենք, ասպարեզ ունենք բոլորս, մեր ասպարեզի մեջ եկած ժամանակը վազենք ու արդյունավետ լինենք։ Ամբողջական վարձք եւ ոչ մի վարձք։ Որն ենք ուզում, իհարկե ամբողջական վարձքն ենք ուզում։ Մեր գործերի ցույց կտան իրականում։ Մեր գործերը ցույց կտան, ինչպիսի վարձքի ենք մենք բոլորս արժանի իրականում։ Երկրորդ Տիմոթեոս 1:14 այն բարի ավանդը, որ պահեցիր Սուրբ Հոգով, ինչպես վստահված է մեզ, պահիր ու պահպանիր, բաց չթողնես քո ձեռքից։ Տիմոթեոսին ասում։ Եվ ինչպես ենք վարվում մեր վստահված ավանդը, որ վստահված է մեզ։ Եկեք մի բան անենք, պահենք, ավելացնենք, բայց չկորցնենք։ Պահենք դրա եւ ավելացնենք Աստծո տվածի վրա, ավանդի վրա, թող տոկոս գա, գումարվի 100%-ով, բայց չպակասեցնենք։ Մեզ տրված ամեն։ Հիշում ենք արքանների առակը, օրինակը, ով որ դրեց, ներդրեց, նա ավելի ստացավ, որ պահեց նրանից վերցվեց, տվեց լավագույն աշխատողին։ Սա հենց այն օրինակն է, որ ամեն մեկս մեր գործերի համեմատ մենք պիտի վարձատրվենք։ Լավագույնն ենք աշխատել, լավագույն աշխատավարձը վարձատրությունը կունենանք։ Կա գործ, որ արժանի չի վարձատրության, վարձ տվող Աստված է եւ ինքն է գնահատողը։
Եվ ինքն է նայում մեր գործերին, ինչ սրտով եմ ես արել, ինչ մտքով եմ ես շարժվել, ինչ շարժարիտներով ենք մենք եղել եկեղեցու մեջ, ծառայել, երկրպագել ու փառավորել, գովել եմ Աստծուն աչքերս փակ, բայց իմ ներսում դատապարտել եմ։ Աչքերս փակ ուրախացել եմ, բայց իմ ներսում կարծիքներ, որոշումներ բարձրացել ինչ որ մեկերի հանդեպ։ Աստծո առաջին օրերից մի օր էս ամեն ինչը բարձրանալու է։ Լավ է այստեղ խայտարակենք այդ ամեն ինչը, քան որ երկնքում տխրենք։ Ամեն։ Որոշումը պետք միջև վերջ։ Այսինքն մի բան դե, որ ես որոշում եմ, ուզում եմ այստեղ որ լույսի ներքո ես քնվեմ։ Իմ ճանապարհներս իմ համար պարզ լինի, իմ մտածմունքներս իմ համար հասկանալի լինի, որպեսզի քո սիրտն էլ ուրախանա։ Առաջի Կորինթացիներ 3:13 ու 14 յուրաքանչյուրի գործը հայտնի պետք է լինի դատաստանի օրը, որ օրը պիտի հայտնի լինի դատաստանի օրը։ Եվ դա կրակով հայտնի պիտի դառնա, ինչը պիտի փորձի մեր գործերը։ Սերը պիտի փորձի, Աստծո ողորմությունը պիտի փորձի, Աստծո սերն ու ողորմությունը երկրի վրա գործումը։ Եվ երկնքում գործելու է կրակը, Աստծո արդար դատաստանը, որ ամեն մեկից գործերը պիտի կրակը փորձի, թե որ գործերն է որակով եղել, եւ որ գործերն է անորակով։ Եվ ըստ դրանց մենք մեր վարձքը կունենանք երկնքում։ 3:6-15-ում առաքյալը նորից շարունակում է։ Ես սա ուղղակի չասեցի անցավ, ուղղակի ասում եմ նրա համար, որ մենք մեր գործերին, մեր անելիքը, ինչքան որ մենք վստահված է մեզ, ինչ որ մի փոքր բան, հյուրասիրություն կլինի, տնային խմբակում ծառայություն կլինի, բարեխոսական ծառայության մեջ կլինի, կներ որ ծառայության անուններ որ չտան, բայց ամեն բան, որ մեզ վստահված է, ես լավագույն ձևով պիտի անեմ երկրի վրա։ Ամեն լավագույն ձևով։ Թագավորից պիտի ուրախացնեմ, թագավորի սիրտը պիտի ցնծա մեր գործերով երկրի վրա, երբ որ մենք կանգնում ենք, եւ դժոխքն էլ պիտի սարսափի։ Հետաքրքիր մի հատված է շեշտում առաքյալն ասում է, ես տնկեցի Ապողոսը ջուրը տվեց, բայց Աստված մեծացրեց։ Ուրեմն ոչ տնկողը, ոչ ջուր տվողը, ոչ մեկն էլ ոչ մի բան է։ Առաքյալն ասում է, բայց աճեցնողն է Աստված։ Այստեղ ասում է, որ ամեն մեկ իր գործի համար, ոմանք կվարեն, ոմանք կցանեն, չէ, հողը վարում են, հողը փափկեցնում են, այս ամենը գործողություններ են, աճեցնողն Աստված է։ Ամբողջ փառքը բարձրանում է Հիսուս Քրիստոսին։ Եվ աճեցնողն է կարևոր։ Եվ այստեղ առաքյալն ասում է մրցակցության մեջ չմտնենք Ապողոսի կամ Պողոսի մեջ։ Ես ջրեցի, ես տնկեցի, ես մկրտեցի, նրա մոտ մկրտվեցի, նրա մոտ ես գնացի։ Այս բոլորը անցողիկ են, ամենացածր մակարդակի խոսակցություն ու մտքեր են, բայց ասում եմ մենք Աստծո գործակիցներն ենք երկրի վրա եւ ամեն մեկս ըստ մեր գործերի համար պիտի վարձատրվենք։ Թե ով ինչպես իր վարձքը կառնի ինքը գիտի։ Եվ Աստված ինքն է տալիս եւ ինքը գիտի եւ մրցակցությունը Աստծո դաշտի մեջ խափանում է միաբանությունը, որպեսզի եկեղեցին կտրտված գնա, այսինքն չհաջողվի իր միսիան երկրի վրա, այլ պիտի միանանք, միակ բռունցք դառնանք, մտքի լինենք, կատարենք Աստծո գործը, որտեղ բոլորս Աստծո գործակիցներն ենք, թե ով ինչպես է անում, ինչպես է վազում, կքայլի, դանդաղ կքայլի կամ արագ կվազի, դա իր գործն է։ Ես անեմեն ինչ որ ինձի վստահված է ամենալավագույն ձևով։ Ուշադիր լինենք, թե ինչպես ենք շինում։ Հետաքրքիր առաքյալը այստեղ երկու օրինակ ու համեմատություն է տանում։ Հողը ներկայացնում է դաշտ, ներկայացնում է եկեղեցին եւ շինության հետ է համեմատություն տանում առաքյալը։ Դե ինչպես եմ ես ցանում եկեղեցում է դա շատ կարեւոր է։ Եկեղեցին առողջ կլինի Քրիստոսի մարմինը, առողջ կլինի, թե առողջ չի լինի, ցանողներից է կախված։ Թե ինչ սերն եմ ես ցանում, ինչ մթնոլորտ է ստեղծվում եկեղեցու մեջ, դա մեզանից է գալիս։ Ուզենք թե չուզենք, մենք մթնոլորտ կարողանում ենք փոխել։ Եթե սա հասկանում ենք, ավելի լավ է, որ լավը փոխենք, ամեն։ Ինչ սերմեր է ցանվում իմ ու քո միջոցով Աստծո դաշտի մեջ։ Եվ կգա օրերից մի օր եւ այդ ցանած սերմի արցունքը մենք կքաղենք։ Հիմքը շատ կարեւոր է, հիմքը Քրիստոսն է։ Եվ այդ հիմքի վրա այն շինությունն էլ որ շինվեց, առաքյալն ասում է, շինարարները մենք ենք։
իրականում շինարարները մենք ենք, հիմքը Քրիստոսն է։ Լավ է, որ առաքյալն ասում է այդ հիմքի վրա, որ թանկարժեք քարերով շինվի։ Սա կարելի ասել Աստծո սրտի ուզած կառույցն է եւ բարձ կստանա։ Հիշում եք հաջորդ խոսքերի մեջ առաջի Կորինթացիներ 6:15-ի մեջ ասում է այն մարդը, ով որ այս հիմքի Քրիստոս հիմքի ժայռի վրա խոտից, եղեգից եւ փայտից կշինի, կրակը կվառի։ Սա խոսում է վարձքի մասին, որ ոչ մի վարձք չի ունենա։ Ով որ Քրիստոս ժայռի վրա, Քրիստոս հիմքի վրա խոտից կկառուցի, եղեգից կկառուցի, սա մարդկային ջանքն ու դատարկ շարժարիտների արդյունքի մասին է խոսում։ Բայց ես ու դու ավելի լավ է, որ սարքենք ոսկով ու թանկարժեք քարերով ամեն, որը Աստված է հավանում։ Օրհնալ է մեր Աստված։ Օրհնալ է Հիսուս Քրիստոսը։ Եվ այն ինչ որ շինում ենք, այն ինչ որ կառուցում ենք, պիտի լավագույն շինարարական նյութերով կառուցենք։ Դա խոսում է նրա մասին, ես պիտի այդ շինարարի հետ, գլխավոր շինարարի հետ իմ կապը շատ լավ լինի, որ իմանամ այն ծրագիրը, որ Աստված տվել է, ինչ նյութերով կառուցեմ Քրիստոս հիմքի վրա։ Դա որ կրակը փորձեց հաստատ կմնա, թե ուղղակի կրակը կգա կվառի խոտից էր, մարդկային ջանքերից ու ցանկություններից էր։ Առաջի Պետրոս 4:17-18-ն ասում է. Սա էլ կարդանք ու կանգնենք երկրպագելու եւ մեր ներսը բերենք եւ մեր անձերը բերենք Աստծո առաջին, որովհետեւ արդեն ժամանակն է, որ դատաստանը սկսվի եւ կսկսվի Աստծո տնից, իսկ եթե առաջինը մենք ենք դատվելու, լսում ենք ուշադիր ենք, առաքյալն ասում է, որովհետեւ արդեն ժամանակն է, որ դատաստանը սկսվի Աստծո տնից եւ սկսվել է։ Եթե նախ առաջին ասում է մենք ենք դատվելու, ուր մնաց արդարը, որ ասում է հազիվ է փրկվում եւ ապրում, ուր մնաց անհավատը։ Ուր մնաց անհավատն ու մեղավորը, ինչպես է փրկվելու։ Եթե ասում է արդարը հազիվ է ապրելու, հազիվ է փրկվելու եւ դատաստանը սկսում է իր տանից, դրա համար ինչ ենք անում, ավելի կենտրոնանում ենք Աստծո վրա, Աստծո գործելավոճի վրա, Աստծո ուզած ձևով երկրի վրա ապրելու, որովհետև մենք պիտի շարժվենք երկնքի օրենքներով երկրի վրա։ Մեր օրենքները երկրի վրա չի գործում, մեր կանոնները երկրի վրա չի աշխատում։ Երկնքի օրենքներով եթե շարժվում ենք, մենք չենք փնտրում մեր թագավորությունը, այլ փնտրում ենք Քրիստոսի թագավորությունը։ Եվ ամեն անգամ գործելու ժամանակ լավ որ ասենք փորձիր ինձ, ճանաչիր իմ սիրտը։ Ես ուզում եմ հասկանալ Տեր իմ շարժարիտները, մոտորումներն ու որոշումները։ Ամեն։ Եվ թող քեզ հաճելի լինի նաև իմ սրտի խորհուրդները։ Օրհնալ է մեր Աստված, եկեք կանգնենք ու գովենք նրան